Աստծո սրդանց բարք ու դանք այս տերունական օրվան համար, Տերը մեզի կյանք շնորեց, անգամ եւս գրցանք իր տաճարի մեջ հավաքվել։ Ողջունենք նաեւ մեր բոլոր սիրելիները, որոնք համացանցի միջոցով մեզ գունգնթրեն, մեզի համար գաղոթեն։ Ես անձամբ կուզեմ շնորհակալություն հայտնել իրենց հերացայիններուն համար, գքաչալերեն եւ մեզի համար գաղոթեն, որ Աստծո խոսքը սրդերը ներս իր դեղը գտնե, դերը ձեզ բոլորդ օրհնե։ Եկեք մեր բաշտամունքը սկսենք 601-րդ երգով, երանդուն օքյով երգենք այս երգին, առաջին, երրորդ և չորրորդ տուները, 601։ Սրդեր բադրաստենք աղոտկով Աստուծո օրհնությունը խնդրենք այս պաշտամունքին վրա։ Պաշտելի Հայր, քո մեծապարտության դարչև գուքանք, ոչ թե արժանիք մունինք, կիդագիցենք, թե մենք անարժան մարդիկ ենք, դգարություններով, թերություններով լեցուն, սակայն քո միածին որդվույթ, մեր սիրելի փրչին, Տեր Իսուսի արժանիքովը, անոր անունովը գմոդենանք ու շնորհացքայի դարչև, և փառք ուդանք, որ դեր քեզի պես հզոր դեր ունինք, անհուն իմաստությունովդ մեր կյանքերուն համար փարի ծրագիրներ գմշակես։ Շնորհակալ ենք դեր,
Kuparik nerut, vormutu nerut, şınort nerut amar. Manamad der ayn hokevor şınort nerun amar. Park kudang, vor ays aşkarı mer verşnagan vayrı çe. Mezi badrastadzes havidenagan dumme. Park kudang ayn polor hokevor ortnut tünderun amar. Voron gıvaylenk der. Mehkeru togutyan amar park kudang. Park kudank vor mez entunadzes der İsusov kuzavaknerit entunadzes. Şnoragalenk der havidenagan gyanki huysin hamar. Ayo der kuzavaknerit ays huysov gabrin ays ashkari mec. Yev ays huysov irents açkere gpagen. Şnoragalenk der irabes men kumeçit yeranelienk. Şnoragalenk der yev park kudank vor mer urakhutyuna mer serdin Hokin kohunagutyuna gadaryal kohunagutyuna miayn kumechut kdang ayo der Hisus ovor kezuni ammen pan uni park kudang der vor ais aravot meziet nayev ashkari darper gomeren kez bashtogner gan ammen aske tsege lezve shnoragalek der ku marminit yegegetsi tamar kuzavaknerut tamar kuskancheli kordzerat Ցույց կուտաս խուզավակներուտ միջոցով այո դեր թեև դժվարություններ դեղություններ կան բայկար գա սակայն դեր քեզմով մենք հաղթող ենք միշտ շնորհակալ ենք դեր այս արիթին համար գուքան քու արչևդ քեզ գբաշտենք եւ նաեւ մեր բետկերը քեզ գներգայացնենք այո դեր պարկուդանք որդուն ամեն պետք հայտայ թողես Tu mer nergan kides, abakan kides. Anoramar mek gırnan, gadarela bez kuhayragan siruit bistahil. Usti havatkov der, mer tıjvarutunlara kezi gıperenk, vorbesi der, tun luzes, hişes hivantnere der, hişes anonk vorong, haduk tıjvarutunleru meçe gansni, negutunlerunin, hokegan, fizikagan, caverunin, irenc gyankin meç, gıxıntrengov der, aytbesineru mot yertas, Եվ դեր թուն ուրախացնես, մխիտարես փոլորնալ, եւ նաեւ մեր հիվանդները բժշկես, անոնք որոնք մեր մեջ են եւ անոնք որոնք բացակայ են։ Մասնավոր գաղութեմ դեր սկավորներուն համար, դեր հիշես դեր փոլորնալ, քու շնորհած քայ դարչև գբերեմ, հատկապես դեր գարո եղբոր ընտանիքը, իր գողագիցը, զավակները, Իր փոլոր սիրելիները, հարազատները, թում մխիտարես Սուրբ Հոգիովդ, եւ լավորով դեր այս դժվար ժամերու մեջ անոնք դեր հավատքով քեզինային եւ հավատքով թիմավորեն, թիմակրավեն այդ փոլոր դժվարությունները, հատուկ երբով այցելես փոլորնալ դեր, իրենց անուններով քու շնորհած կայդար չեւ գբերեմ, եւ գխնդրեմ որով դեր թող Սուրբ Հոգիդ այնպես մկործե որ Polor anabashkar sirelniler voronk ait ընտանիքներուն ambichagan gabunin ընտանիքին հետ ասկագաններն դեր զանգակ մլա որբեսի անոնքալ արթնան եւ քութեմ քդ խնդրեն քեզ ընդունի որբես դեր եւ փրկիչ դեր այս պաշտամուքը օրհնելով օրհնես եւ քու օրհնությունը հանգչի մեր փոլորին վրա եւ այսպեսով երրորդությունը փարավորվի փարքի համար գխնդրենք Հիսուսի անունով ամեն Աստուծո սրբազան խոսքեմ՝ պիտի գարտամ Հովանու ավետարանին վերջին գլուխը 21-րդ գլուխը 15-22 համարները պիտի գարտամ Ու երբ ջաշը ըրին Հիսուս ասավ Սիմոն Պետրոսի Սիմոն հովնանի որդի զիս ասոնցմե ավելի գսիրես Անիգա ասավ անոր, այո դեր, թուն կիդես որ քեզ գսիրեմ, ասավ անոր, արածե իմ քարնուկներս, նորեն երկրորդ անգամ ասավ անոր, Սիմոն հովնանի որդի, զիս գսիրես, ասավ անոր, այո դեր, թուն կիդես որ քեզ գսիրեմ, ասավ անոր, արածե իմ ոչխարներս, ասավ անոր, երրորդ անգամ, Սիմոն հովնանի որդի զիս գսիրես, բետրոս
դրտմեցավ, որ երեք անգամ իրեն ըսավ, թե զիս գսիրես, եւ ըսավ անոր դեր, թուն ամեն բան գիտես, թուն գիտես, որ ես քեզ գսիրեմ, ըսավ անոր Հիսուս, արածե իմ ոչխարներս, ճշմարիտ ճշմարիտ կսեմ քեզի, որ երբ թուն բադանի էիր, ինքն իր մեջ քոդի գգաբեիր, ու գերտայիր, ուր որ ուզեիր, բայց երբ ձերանաս, ցերքերդ վեր պիտի վեր բռնես, և ուրիշը քեզի քոդի պիտի գաբե, ու պիտի դանի, ուր չես ուզեր, այս բանը ասավ ցուցունելով, թե անիգա ինչ մահով պիտի փարավորես ասված, ու երբ զայս զրուցեց, ասավ անոր, եգուր իմ ետևս, և Պետրոս դարձավ ու տեսավ այն աշակերտը, զոր Հիսուս կսիրեր, որ ետևեն գերտար, որ նաև ընթրիքին ադեն անոր գուրցքին վրա ինգերեր ու սերեր, դեր ով է, որ քեզ պիտի պատմե, հավանաբար Հովաննես առաքյալներ, Պետրոս զանիգա տեսնելով ասավ Հիսուսի, դեր հաբա ասիգա ինչ պիտի ըլլա, Հիսուսը ասավ անոր, եթե ես ուզեմ, որ ադիգա գենամ մինչև ես քամ, քու ինչ հոգդ է, թուն իմ ետևես եգուր, մեր նյութը պիտի ըլլա, եթե զիս գսիրես, կարդացված հատվածի մեջ մեզի դարօրինակ թվող խոսակցություն մտեղի կունենա Հիսուսի և Պետրոսի միջև, կարևոր է նկատել Պետրոսի հոգեկան դխուր վիճակը, ան իր դերը ուրացած էր, որուն հետ երեք տարի և ավելի աբրած էր, լսած էր գյանքի խոսքեր, գադարված քերպնական հրաշներուն ագանադեսը դարձած էր, Հիսուսի հետ հատուկ փորձառություններ ունեցած էր, զորօրինակ այլագերբության լերան վրա այդ փորձառությունը հատուկ էր, որ Պետրոս հոներ, 12 աշակերտներու մեջ միշտ առաջին քիծի վրա գտնվեր, ի նպաստ Հիսուսը և իր մատուցած ծառայությունը պաշտպանելու, երանդուն էր ամեն բանի մեջ, սակայն այն օրը, երբ դերը ուրացավ, իր դերը ուրացավ, ամեն բան Պետրոսին համար փոխվեցան, իր գլխուն վրա միայն սև ամբեր գտեսներ, անգասկաց օրեր արթուն մնաց, Թավիթի նման իր անգողինը արցունքներով գթրչեր, Պետրոսի ներքին աշխարը շատ շատ դխուր էր, հոգեպես հիվանդ էր, հիվանդ էր Հիսուսի և իր միջև այդ եղելությունը, որ եղավ, ուրացավ Հիսուսի, և երբ այս խոսակցությունը տեղի ունեցավ, ինք հիվանդ էր, Սիմոն Հովնանի որդի, զիս ադոնցմե ավելի գսիրես, իսկ մենք այսպեսի բարականեր ուն խոսակցությունը գսկսինք, թիմացինը խայդարագելու, նվաստացնելու, զայն ամոթով ծկելու և իր հոգի մեջ բացված վերքը խորացնելու, բայց Հիսուսի խոսակցությունը Պետրոսի հետ անոր մոտեցումը, երբ Պետրոս հիվանդ էր հոգեպես, բոլորովին ուրիշ էր, ժամանակն է, որ սորվինք Հիսուսե, թե ինչպես վարվելու ենք Քրիստոսով մեր հավատագիցներուն հետ, երբ անոնք մեղքեր գկործեն, դերը շատ լավ գիտեր Պետրոսին ներքին աշխարհին վիճակը, անոր մտքին սպաղումը, խղճահարությունը, իր ըրածին համար գադարած զղջումը, անոր լացը տեսած էր, երբ Պետրոս թարնապես լացավ իր խոստումը չգադարելուն համար, որովհետև ասած էր, ես քեզ չեմ ուրանար, այս բոլորը կուրանան, թերևս սալ չեմ գիտեմ, մեջը սա վստահությամբ կուրանան, բայց ես անկարելի է քեզ ուրանամ, հետաքրական է նշմարել, որ գարտացինք, թե այս խոսակցությունը ջաշին վերջավորության եղավ, ու երբ ջաշը ըրին, ջաշը ով պատրաստած էր,
գրտակ 9-րդ համարի մեջ նույն գլուխը գսե ու երբ ծամակը ելան հոն վարած գրակ դեսան ու վրան ցուկ թրված եւ հաց 11-12 գսե Սիմոն Պետրոս նավը մտավ եւ ուրգանը ծամակը քաշեց 150 ու 3 խոշոր ցուկերով լեցուն եւ անչափ բան գար ու չբադրեցավ ուրգանը Հիսուս ըսավ անոնց եկեք ճաշ արեք ու այս շագերտները մեգնալ չեր համարցակեր անոր հարցնել թե թուն ով ես վասզի քիդեին թե դերներ Երևակայեմ այդ ներգայությունը ինչպեսի ներգայություն էր որ չգրցան փերանին փանալ ճաշով պատրաստած էր Հիսուս Հիսուս Ասոր մեջալ դերը իր շագերտներուն պատկամ ուներ փոխանցելիք անշուշտ մեզյալ այսօր պատկամ այն է թե Հիսուս Քրիստոս նույնն է երեկ այսօր ու հավիտյան ինչպես իր մահեն առաջ իրեններուն բոլոր պետքեր կհացներ հարութենեն յետ գնալ փարավորյալ մարմինով գհայտայթեր անոնց ֆիզիկական պետքերը Ան քիդեր որ աշակերտները հոգնած էին եւ անոթի այս արարքով Հիսուս որ դվավ իր ցույց տվավ իր սերը եւ հոգադարությունը հուսախապության մատնված մատնվող աշակերտներուն այսպես դերոջը գադարած հոգադարությունը մեզ գիշեցնե Ավելի երանելի է դալը քան թե արնելը զգսպունքը Հիսուս դարձյալ դվավ Հարուցյալ Քրիստոսի այս հարցումը Պետրոս զիս ադոնցմե ավելի գսիրես Մինչև այսօր եկեղեցին հավատացյալներուն ուղված է ու պիտի շարունակվի մինչև այն ադեմ որ եկեղեցին երկրի վրա գոյատևե Եվ նոր գդագարանի կամ նոր ուխտի դնդեսության մեջ ուսուցված ողջամիտ վարդապետության հիման վրա տարբեր դեղերը կարելի է Հիսուսի ուղած հարցումը երկու իմաստներով հասկանալ Առաջին Պետրոս եւ Արա անունդ տիր Այս աշակերտները որքան զիս գսիրեն թուն ադոցմե ավելի գսիրես Իսկ երկրորդ զիս ավելի գսիրես թե ոչ ուրիշ բաները Զիս գսիրես քու անցետ ավելի Զիս գսիրես քու բարեկամներդ ավելի Զիս գսիրես քու տրամետ ավելի Քու ազգականներդ ավելի Զիս գսիրես քու թիրքետ ավելի քու փորետ ավելի Եվ այս հարցումներուն մենք պետք է պատասխանենք եւ ոչ թե թրացիները մենք պետք է պատասխանենք Թշպախտապար Աստված ճուզեր որ միայն խոսքով արդայդենք մեր սերը ըսելով քեզ գսիրենք ալելույա քեզ գսիրենք քեզ գբաշտենք հաբա կորցկով ցույց տանք թե զին գսիրենք ինչպես ան կորցով ցույց տվավ իր սերը աստված ինչպես իր սերը հայտնեց կորցտագանի մեջ իր միածին որդին տվավ հիշեցեք փարիսամարացին արագը հոն շեշտվող ճշմարտությունը թե իր բարեկամներուն համար ինչպես իր սերը մեկը գհայտնե ջամփորդոմը գեսցեց իր ջամփորդություն եւ հոգ տարավ իր բարեկամին այս սերը առաջին պատվիրանքը Հիսուս օրինականի մը հարցումին ի պատասխան ասավ քու դեր ասված ցիրես քու փոլոր սրդովդ եւ քու փոլոր անցովդ ու քու փոլոր մտկովդ Աստուծո հետ մեր հաղորդակցությունը հավատքի եւ սիրո հիման վրա գարելի է միայն Աստված գսե
Եթե զիս կսիրես իմ խորուրդս քու խորուրդդ գլլա Իմ ծրակիրս քու ծրակիրդ գլլա Իմ պապակս քու պապակդ գլլա Հիսուս հստագրավ երբսավ Եթե զիս կսիրեք իմ բադվիրակներս բայեցեք Հովանու 14:15 Երբ զասված կսիրես միակ աբացույց այդ սիրույն Անոր բադվիրակներուն հնազանդիլն է, ուրիշ չէ։ Ուրիշները խոսք են եւ երևելի ուրիշներուն ցույց տալ, որ մենք զգծարայենք, նվիրված ենք, ասոն ամենը մեկ կոմ։ Միակ աբացույցը իր խոսքին հնազանդիլն է։ Եթե զիս կսիրեք, իմ բադվիրակները սպայեցեք։ Ճշմարիտ սերը հնազանդության գարաչնորդ է ու ոչ թե բան մը անելու։ Սավուղալ Փամը անել ուզեց եւ ըրավ եւ ըրավ Արաջին թակավորած գիրքի մեջ հետաքրական է ուզեմ գարտալ Արաջին թակավորած 15:22 Այսպես կսե Եվ Սամուել ասավ Միթե դերո չարչե ողջագեզները ու զոհերը դերո չցայնին հնազանդություն անելու չափ հաջոյեն Ահա հնազանդությունը զոհեն ու խոսք մտի գնելը խոյերուն ջարբեն աղեգը։ Սամուել ուշացավ, ուզեց աստուծո փամը անել, զոհ մատուցանել, իր քործը չէր։ Շատ կլսենք, ես լավակույնս կնեմ եկեղեցին։ Ես ինչպես լավակույն ծառայող չի գա։ Հարցը լավակույնը անելը չէ հարցը հարցը աստուծո ուզածը անելն է Գիտեք եթե գրաբաշներուն պատմությունը գարտակ գրաբաշներ իրեն չասվածներուն արչև լավակույն զոհերը գնային լավակույն մինչև իսկ մայրեր իրենց երեխաները Իրենց առաջին զավակը, որտեվ ասի առաջին զավակն է, մեր չասվածին պետք է նվիրեմ, գրնակ երևակայել, լավակույնը, որ մայրը իր զավակը գզոյ է։ Բայց հարցը լավակույնը դալ չէ, հարցը աստուծո ուզածը անելն է։ Դեր Հիսուսի ուղաց այս հարցումին եւ քրիստոնեական ողջամիտ վարդաբերության հիման վրա Մի քանի գեդեր վեր բիդարնեք եւ գարբը ճշմարտություններ բիդի շեշտեմ։ Հիսուս մեզիալ փոլորիսալ գուղե այս հարցում։ Առաջին։ Եթե զիս կսիրես, քալե ինձ այդ հավատարմությամբ։ Օր մը Հիսուս իր ժողովուրդը կանչեց եւ ասավ. Հետեւյալը ասավ. 14-ին գարտամ Հեսու 24:14-ին Ոստի հիմա դուք դերոջ մե վացեք ու անոր հավատարմությամբ ու ճշմարտությամբ ծառայություն արեք եւ այն ասվածները որոնց ծեր հայրերը քեդինանթի գոմը ու Եգիպտոսի մեջ ծառայություն արին մեկտից կեցեք եւ դերը բաշտեցեք բայց եթե դերոջ ծառայություն անելը ցեզի աջո չերևնար ցեզի ընդրեցեք այսօր թե ով պիտի բաշտեք Քեդին անտիգոմը ծեր հայրերուն բաշտած ասվածները, թե ամորհացված ասվածները, որոնց երկրի մեջ դուք կփնագիք, բայց ես ու իմ դունս Եհովան պիտի բաշտենք։ Հավատարմություն առասված։ Ամեն բանի առաջ աստուծո հավատարի մլալ։ Մեր քործը սիրելիներ, շատ մահավատացյալներ չեն ըմբռնած։ Մեր քործը Աստուծո հետ է։ Գահավատաս ասոր։ Քործը մարդոց հետ չէ, Աստուծո հետ է։ Աստուծո հավատարի պետք է լինակ։ Եվ անոր օրը մեր հաշիվը պիտի տանք։ Ուրեմն հավատարիմ Աստուծո, հավատարիմ մեր ընտանիքին, մեր եկեղեցին եւ ընկերության։ Ասված Դավիթի Պերնով գսե իմ աչքերս երգրի հավատարիմներուն վրա պիտի ըլլան որբեսի ինձ հետ փնագին 101:6 հավատարմություն Այս առաքինությունը ունեցողներ
մեծ օգտակարություն կդառնան իրենց ընտանիքին, եկեղեցին եւ շրջանագին։ Իմաստունը գսե Փասարգության բդդողը քախտնի կգահանե։ Բայց հավադարիմ հոգի ունեցողը փանը գծածկե։ Արագած 11:13։ Աստված մեզի հետ հավադարիմ է եւ գագնգալ է որ մենք ալ որպես լուսո որդիներ հավադարիմ լանք։ Դանիելի համար հետեւյալը կգարտանք։ Այդ Աստուծո ընդիր ծարային Դանիել 6:4-ի մեջ մինչ ին քերության մեջ կգտնվեր եւ հրամանատարները ու գուսակալները թակավորությանը կործերուն կողմէ Դանիելի թեմ բաճար մկտնելու գչանային բայց անոնք փնա բաճար մգամ չարություն մկտնելու գարող չեղան վասզի անիգա հավադարիմեր ու անոր վրա փնա հանցակ մգամ չարություն չկտնվեցավ հավադարիմ հավադարիմ դերը Զմիրնայի մեջ եղած եկեղեցին առաջնորդին գսե մինչև հիմա հավադարիմ եղիր ու քեզի գնաց բսակը պիտի դամ Հիսուս Պետրոսին գսե եթե զիս գսիրես արածե իմ ոչխարներս եւ այսօր յուրական ճյուրիս գսե եթե զիս գսիրես քալե ինձ հետ հավադարմությամբ Երկրորդ, եթե զիս կսիրես, քալե ինձ հետ համբերությամբ։ Դարսոնցի սողոս Հիսուսը որպես փրկիչ եւ դեր ընդունել են յետքը իր հավատքին եւ հավադամքին համար շատ նեղություններ գրեց։ Ներսեն եւ թուրսեն, սակայն այդ բոլորի մեջ ան իր սերը հայտնեց համբերելով։ Ու գսե, երբ մեզ գնախադեն գործնենք երբ կհալածենք գհամբերենք առաջին գորոնթացի 4:12 նույն արաքյալը գսե ամեն բանի գհամբերենք որբեսի քրիստոսի ավետարանին արքելք մչլանք 9:12 ան գհամբերեր քրիստոսի սիրույն գիտեք թե համբերություն եւ հնազանդությունը Որոշ մարդոց դրված չէ որպես բարքև։ Համբերությունը հնազանդության նման ընդրություն է։ Ես գորոշեմ համբերել, ինչպես գորոշեմ հնազանդիլը։ Մեկը զիշ չստիպեր։ Հունարեն փնակերը շատ ջոխ է, թույլ տվեք որ ասեմ։ Իր իմաստներով շատ ջոխ է։ Իփոմենո Իփոմենո, գիտեք ինչ կնշանակ է։ Իփոմենո կնշանակ է փերան ձանրության դագը մնալ։ Ով գուզե ձանրություն շալգել, համբերությունա դե ձանրության դագ մնալ եւ քալել։ Այս կնշանակ է։ Կնշանակ է նաեւ լուր գենալ։ Լուր գենալ։ Երբ փախում մը գունենա, մեկ ուրիշին հետ Եթե որոշած է համբերել, լուր կգնա, համբերողը լուր կգնա։ Կնշանակ է նաև սպասել, կնշանակ է նաև ետ քաշվել։ Եթե փախում ունենա երկու եղբայրներ, երկու քույրեր իրարու հետ, ան որ որոշած է համբերել, ետ կքաշվի։ Գսե քուզած թողլա։ Կնշանակ է նաև հաջողությամբ թիմակրավել։ Դժվարություններում մեջ երբ կհամբերենք, կհաջողենք, հաջողությամբ պիտի թիմակրավենք։ Մեր դերը եւ արաքյալները իրենց ուսուցումներում մեջ շեշտեցին համբերելու կարեւորությունը։ Ան որ մինչեւ վերջը համբերե, անիգա պիտի ապրի, ասավ մեր դերը։ Եթե համբերենք, անոր հետ պիտի թակավորենք։ Եվ արաքյալը գսե, իրարու համբերելով եւ իրարու ներելով Եթե մեկը մեկուն թեմ դրդուճ ունենա, ինչպես Քրիստոս ցեզի ներեց, նույնպես ալ թուք։ Եվ Հակոբոս արաքյալ գսե, համբերող եղեք, մինչև երբ, մինչև դերոճը քալուստը։ Այնպես որ գուսամ գամած գամած ընդունիս
Tehan perutuna paket maçe veren gitne keziguka. O vasfadin zaham perutundul. Ar çem timanar. Bidiçida. Այն աստուծույն, որ գաղոթես, ով ասված ինձ համբերություն դուր, նույն ասվածը կպատասխանե գսե, թուն որոշած ես համբերել, և բաց ականջներով կսպասե պատասխանիդ, այո թե ոչ, եթե այո համբերը, ամբետ եղած զորությունը պիտի դա։ Դերը մեզի գսե, եթե զիս կսիրես, Kale inziyet hamperutcam. Yerort, yetezis kısires, kale inziyet sırputyam u cışmardutyam. Sırputyun yev cışmardutyuna gareli çe irarme ançadel. Astuzo nabadaga mez gançelun ir parkin yev sırputyam masnagit tartsanele. Yev ait kortsnagan abes giraganana yev menk cışmardutyam meç gıkaleng. Եվ ճշմարտությունը Քրիստոս է։ Ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը սավ։ Ճշմարտությունը նաեւ իր խոսքն է։ Հիսուս Փարեխոսական աղոթքի մեջ սավ, հայր, սրբես անոն քու ճշմարտությունով, քու խոսքը ճշմարտություն է։ Արաքյալը գսե, խաղության յետևե եղեք ամենուն հետ։ Ամեն մարդոց հետ եւ սրբության առանց որո մեկը պիտի չտեսնե դերը Եբրայեցի 12:14 Ինչպեսի սրբության մասին գխոսիոս Արաքյալը գպատասխանե ինչպեսի սրբություն է գսե ցես գանչող սուրբին պես թուք ալ սուրբ եղեք ցեր բոլոր վարմունքներում մեջ Մարդոց արչեւ Եվ մեջ կործտական սրբություն գենտատրը։ Լերան կակատը առանցին ապրելով մարդը իր վարմունքը որու ցույց պիտի դա իր անցին։ Հավատացյալին առաքելությունը մարդոց մեջ ու անոնց հետ է։ Եվ ան իր բոլոր վարմունքներու մեջ նմանելու է իր երկնավոր հոր։ Եթե գարտամ երկրորդ Գորոնտացիս Արաքյալ հոնդեղը գսե երկրորդ Գորոնտացիս 7-րդ գլուխ առաջին համար Ոստի սիրելիներ որովհետև մենք այս խոսմուկները ունենք մեր անձերը մարմինի ու հոգի ամեն երբ բղձուտեն է մաքրենք եւ սրբությունը գադարելա կորձենք Աստուծո վախովը Քալով ճշմարտության գգարտանք սդությունը մեկտի ցկելով Ճշմարտություն խոսեցեք ամեն մեկդ իր ընկերին հետ։ Վասնզի մենք իրարու անդամներ ենք։ Որքան հավատացյալներ սուտ կխոսին։ Չուր խմելու նման չուրը բես սուտ կխոսին։ Գարտը փաներ մեխ կնկատեն, բայց սուտը գզարմանաս կսես ասմարտը սրբություն գոհոլով է Եվ սուտ կխոսի։ Ճշմարիտ քրիստոնյան ճշմարտությունը գսիրե, ճշմարտությունը գխոսի եւ ճշմարտությունը գաբրի։ Քրիստոնեական կյանքը հիմնված է ճշմարտության վրա։ Քրիստոսի ու անոր խոսքին վրա։ Չես կարնար ասել, ես Քրիստոսի գհավատամ եւ միևնույն ադեն ուզածիդ պես կյանք մգաբրիս։ Եսիդ Աստրուգը դարձած անցնաբաշ եւ անցնագետրոն յանքը գարելի չէ գարելի չէ Հիսուս գսե փոլորիս եթե զիս գսիրես քալե ինձ սրբությամբ եւ ճշմարտությամբ 4-րդ եթե զիս գսիրես քալե ինձ առանց ուրիշներու հետ չափվելու Գարտացինք Հիսուս Պետրոսին գսե Եկուրիմ յեդևս Պետրոս Արաքյալին մուս աշագերտին գնայի գսե դեր ասի ինչ պիտիլա քեզ ինչ ես քեզ գսեմ իմ յետևես եկուր քեզ ինչ մուս ինչ պիտիլա շադերու հիվանդությունն է ուրիշներու հետ չափվելը եթե զինք գսիրենք
Գնթունիկ ինչ որ անգը թույլադրե որտեղի ունենա մեր յանքերու մեջ։ Եվ մեզ չի հետաքրքրեր թե թրացին ուր հասերը։ Ան որ ըսավ յեգուր իմ յեդևես գվստահիմ անոր։ Անոր ան հուն իմ աստուծյան։ Ան որ ըսավ յեդևես յեգուր գվստահիմ անոր սիրույն եւ հոգադարության անոր ամենագարուղության գվստահիմ։ Դեր Հիսուսի մոտեցումը, այս ձևով մոտեցումը Պետրոսին փուժում, Պետրոսի մեջ փուժում հարաճփերավ։ Ինչպես ասենք, Պետրոսի ներքին աշխարհը դխուր էր, որտեղ իր խոստումը չգադարեց եւ Հիսուսին ուրացավ։ Սակայն դեր հատուկ երբով այցելեց եւ փուժեց անոր դխուր հոգին, որ մե յետքը կորց հանցնեց, Արաձե իմ ոչխարներս եւ այս գդանի մեզի 6-րդ գետին եթե զի սկսիրես քալե ինձի հետ ինձի ծարայելով իմ ոչխարներս Թուն Պետրոս քուանցդ ինձի համար պիտի զոհեիր Բայց հիմա իմ ոչխարներս համար պիտի զոհվես եւ այդպես էլ ու պիտի փաստես թե զի սկսիրես Ան որ Հիսուսը չսիրեր, չգրնար դերոջը ծարայել։ Ծարայել առանց Հիսուսը սիրելու անիմաստ արժեք չունի։ Չոր ծարայություն մնա։ Գիտեք քանիներ որպես արհեստ Հիսուսի կծարայեն։ Հարցը ծարայել չէ։ Շատեր կծարայեն, շատ շատեր։ Գարտացած եք, չէ՞։ Հիսուսը ասավ. Այն օրը անոր ծարայողները թուրը պիտի զառնեն։ Դեր, բաց մեզի։ Մենք քո անունով մարգարեություններ արինք, հրաշներ արինք, քարոզեցինք, ծարայեցինք։ Ես ձեզ չեմ ճանաչել։ Թուք որ անորենություն կգործեիք։ Հիսուսը գծարայ են, բայց յանքերնին անորոշության մեջ է, Աստծո ուզածին պես չեր յանքերնին։ Անոնք թուրը պիտի զառնեն։ Հարցը սիրելներ, Աստծո ընդունելի ծարայություն մատուցելն է։ Հարցը հոս է։ Քրիստոսի սերեն մղված ծարայել, ուղիղ սրտով ծարայել, մաքուր շարժարիքներով Աստծո ուզածին պես ծարայել։ Ու ոչ թե եսը քոացնելու համար, կամ դարբեր նպատակներ հետապնդելու համար։ Ճշմարիտ սերը նվիրումի գարաչնորդ է, և գաբրինք ու գկործենք մեզ սիրող ու մեզի համար մերնող փրկչին։ Երանի թե այս խոսքերը, Աստծո պատգամը մեր սրտերու մեջ դեղ գտնե։ Դերը քեզի գսե։ Եթե զի սկսիրես, քալե ինձի հետ համբերությամբ, քալե ինձի հետ հավատարմությամբ, քալե ինձի հետ սրբությամբ եւ ճշմարտությամբ։ Եթե զի սկսիրես, իրավ, եթե թուն գսես, ես գսիրեմ Հիսուսը, ան գսե, քալե ինձի հետ առանց ուրիշներու հետ չափվելու եւ քալե ինձի հետ ինձի ծարայելով։ Դերը ցեզ արադաբես ճորտնե։ Եվ գուզեմ բահը աղոտքի արիտ տալ։ Մի քուցե գարկ մսիրելներ գուզեն իրենց ուխտերը նորոգել։ Թերևս միչեմ իրենց շարժարիտը մաքուր եղած չէ։ Թերևս Սուրբ Հոգին խոսեցավ, գուզեմ գարչ աղոտքի ժամանակ տալ։ Մեր քլուխները խոնարեցնենք։ Փառք դուր Աստծո, որ Միչև այսօր Գաբրիս, դերը քու յանքը տխնայած է։ Ան շատ լավ գիտե քու թերությունները, դգարություններդ։ Ինչու համար եկեղեցի գուքաս, ինչու համար գծարայես, ամեն բան գիտե։ Երանի թե այսօր քու սիրդդ բարձրացնես եւ աղոթես, սրդիդ մեջ եւ ասես, դեր Հիսուս, թուն գիտես ամեն բան։ Այսօր գորոշեմ քեզ սիրել բոլոր սրտովս։ Գորոշեմ քեզ հետ քալել հավատարմությամբ։
Kezi het kalel hamperutyam. Ճշմարտությամբ եւ սրբությամբ։ Kezi het kalel. Առանց ուրիշներու հետ չափվելու։ Եւ նպատակս է ուզածդ անել, քեզի ծառայել։ Ընդունե աղոթքս Տեր Հիսուս։ Ամբողջությամբ քեզի կնվիրվիմ։ Փառքիդ համար։ Ամեն։ Եկեք վերջավորության 534-րդ երգը երգենք։ Եվ ապա աղոթքով մեր պաշտամունքը պիտի փակենք։ 534. Հիսուս պարկուդան կուան չապելի սիրույթ համար, մենք ես գսիրենք, որովհետև թուն առաջ մեզ սիրեցիր, շնորհակալ ենք Տեր, կուսերդ ամպոպոխ է, մեր սերը ելևեջներ ու գենթարգվի, թերություններով, դգարություններով լեցուն արարածներս, բայց թուն ամեն բանքիդես, Տեր, այսօր մեր ուխտերը գնորոգենք, Եվ մենք ալ գհայդարարենք, թե քեզ գսիրենք։ Եվ գուզենք քեզ հետ քալել մինչև մեր կյանքի վերջին շունչը, համբերելով հավատարմությամբ, ճշմարտության մեջ գնալով։ Դեր գնքես խոսքդ մեր սրդերու մեջ։ Եվ այսպես բդուղ դա քո փառքիդ համար։ Եվ հիմա դեր արձակես մեզ քո խաղաղությամբ, փառքիդ համար։ Amen.